Օգոստոսի 11-ին Նինոսմինդայի շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցին նշեց Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը, որը հայտնի է նաև խաղողորդ ներքի տոն։ Շրջանի հոգևոր հովիվ Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը մատուցեց Սուրբ Պատարագը, որին ներկա էին Նինոսմինդայի շրջանի բնակիչները։ Աստվածածնի վերափոխման տոննա։ Չէ՞ որ Քրիստոսի համբարձումից հետո Աստվածածնի եւս 12 տարի ապրեց։ Ապրեց առաքյալների հետ։ Բայց Գաբրիել հրեշտակը նրան անվետեց, որ պիտի վերափոխի երկինք։ Եվ առաքյալները տխրել էին, բայց Աստվածածնի ուրախ էր, որ պիտի գնա իր որդու մոտ, եւ Աստվածածնի վերափոխման տոնի հետ կապված օրտում ենք նաեւ խաղողը, որ պտուղների մայրն է համարվում, եւ խաղողի հյութից է, որ Քրիստոսի արյունն ենք պատարակի ժամանակ վերցնում և հացը իբրև մարմինը։ Աստվածածնի վերափոխման տոնի օրը օրտում ենք խաղողը, որովհետև Քրիստոս էլ Աստվածածնից վերցրեց մարմինը, արյունը, մարդկային բոլոր հատկանիշները վերցրեց նրանից։ Եվ մեզ համար 4-րդ տաղավար տոնն է Նինոսմինդայում, արդեն բոլոր գյուղերում, որ գործող եկեղեցիներ կան, կատարում են պատարակից հետո կատարում են այնտեղ միայն խաղողորդ ներքի արարողություն։ Քիչ հետո կգնանք գյուղերը, այնտեղ են սպասողներ կան, այնտեղ էլ կորտնենք եւ խաղողը եւ ժողովրդին եւ կբաժանենք, թող այս օրդությունը բոլորին առողջություն բերի, մեր Հայաստան աշխարհին խաղաղություն բերի, մեր ժողովրդին օրդնությամբ լեսնի, որ մեկը մյուսին սիրեն ու հարգանքով լսված ապրեն։ Ավանդության համաձայն Սուրբ Կույսը Հիսուս Քրիստոսի խաչելությունից հետո ապրել է Երուսաղեմում։ Հովանես Ավետարանչի խնամության ներքո շուրջ 12 տարի Աստվածամայրը պաքով անցել է Սիրասուն որդու գերեզմանն ու անդադար աղոթել։ Այդ այցելությունների ժամանակ էլ նրան հայտնվել է Գաբրիել հրեշտակապետն ու ավետել Տիրամորը երկնային աշխարհից վերին Երուսաղեմում վերափոխվելու լուրը։ Ապա 14 օր անց կրկին ելավ Գաբրիել հրեշտակապետն ու Տիրուհուն ավետեց Աստծո։ Նախ բոլորին շնորհավորում եմ Աստվածամոր վերափոխման կապակցությամբ, շնորհավորում եմ այսօր մեր Խոջաբեգի տոնն է, այդ կապակցությամբ շնորհավորում եմ եւ խաղողորդներ է կարևորը։ Աղոթքներից հետո հոգևոր հայրը Սուրբ Խաչի նշանով օրհնեց խաղողը և բաժանեց հավատացյալ հայ ժողովրդին։